Parepte sireli haylena gitsiner, haysurva im zurutis nütü bidilla, badasxanel harcumnerun vor mer havadarim tidortnere eradze. Vitchanan badasxanel yerek harcumi. Arachin harcum ayse. Միասնական աշխարհապար քրական հայերենի մասնագիտները որոնք են։ Նախ բացատրեմ, թե նպատակը ինչ է։ Միասնական աշխարհապար քրական հայերենի։ Հայ թբրոցականը թբրոցներու մեջ, լա Հայաստան կամ սպրիկի մեջ սորվին մեկ քրական հայերեն։ Աշխարհապար որբեսի գարենան իրարու հետ հաղորդակցի վերջը բեդագանորեն ունենանք մեկ աշխարհապար քրական հայերեն որբեսի չզանազանվի արևելահայերեն արևմտահայերենը դասական ուղղություն եւ ապեղանական ուղղություն որբեսի ունենանք ասկային միասնականություն։ Երբ որ սպյուրքը հայը Հայաստան կալով գհաղորդակցի արևելահայ թեքում ունեցող հայուն հետ, երբ որ քրական հայերենով գսկսին հաղորդակցիլ, արդեն գնդելանան։ Նույն բարերը գործածեն, նույն հոլովները, նույն պայերը խոնարհումը և եթե քրական գերբով, քրավոր գերբով հաղորդակցին, պիտի ունենան նույն ուղղությունը։ Ի վերջո, սպյուրքը հայուն անուն մագանունը դարբեր կրելու ձևերը կվերանան։ Աս է հիմնական հարցը։ Լեզվական միասնականություն, որ ունենանք ազգային միասնականություն։ Համոսայանը գսե, մեր լեզուն, մեր աղն է, մեր փուրմունքն է, մեր էությունն է։ Մուշեն Իշխան գսե, մեր լեզուն մեր դունն է, օդարության մեջ քեզի փրկող լեզուն է, ուստի հիմնական է, որ հայությունը, թե Հայաստանի, թե Սփյուռքի, թե Արցախի մեջ ունենա մեկ միասնական աշխարհապար քրական հայերը, ով են մասնագիտները աս միասնական աշխարհապար քրական հայերեն կազմողներ։ Չիդավորյալ գերբով ընդրեցինք, որ լան ներկայացուցիչներ Հայաստան են, եւ սպյուրքը Լիբանան են, Փարիզ են, Վենետիկի Մխիթարյաններ են, և Լոս Անջելեսի շրջան են։ Անհրաժեշտ չէ, որ ներկայիս անունները ասեմ ձեզի, թե դեմպերին, երբ որ միասնական աշխարհապար քրական հայերենու քերականության քիրքը հրատարակենք, համաժողով պիտի կազմակերպենք, անոնք որ մտավորական են գրնա ներկա, այլապես մյուսերը քիրքը որ ստանան կտեսնեն, թե 7 հեղինակներ միլան։ Կրեթե բոլորը հայակետներ են և լուրջորեն աս նպատակը կհետապնդենք և պիտի հաջողենք։ Նախքան անձնախումբ կազմելը անցյալ տարի մոտեցա և այս տարի, չէ ավելի ճիշտ անցյալ տարի և նախորդ տարի մոտեցա Հրաչաջարյանի լեզվի
Tukuseng Institute, I think an Him Nargi, Denorenin, Victor Gadvalyanin, Mikani Iren Hamahoch Neru Jehovunetsank, Yerguankam, Iren Samozuman Ervor, Nachbetke Uakrutuna, Tasagan Uakrutun Matsenel Hayastan, Aba Yetke. Արևելյան հայերեն եւ արևմտահայերի հայերի հարցեր լուծել։ Ես սի անձը, որ երկու ոտքերը հիվանդ են, ինչու կուզես մեկ հատը փուժել եւ մյուսը չփուժես, շարունակե գաղալով առաջեր տալ։ Իմը սկսվունք ուծել, որ հայերեն լեզուն հարց ունի, Հայաստանը սպյուրք լեզվական հարցեր կա, Հայաստանի պետությունը սպյուրքի հետ լեզվական հարցեր ունի, հիմա կբացատրեմ այդի ինչու, ուստի այս հարցը պետք է ամբողջությամբ լուծվի վերջնականապես։ Չհամաձայնեցան, ոմանք մաս կազմեցի մեկ երկու հանդիպումներում անգի հետ կհրաժարեցան։ Սկսեցի մի ին հոգի ենք և հիմա յոթ հոգի ենք։ Ինչու գսեմ Հայաստանի պետությունը սպիկուր հետ հարց ունի։ Հայաստան, եթե բոլոր ամբողջ հայերու հայրենիքն է, Հայաստանի ներկայացուցիչը որու սպիրկ էր տա։ Եթե ադու սպրկին գուզե դեր թարնա, պետք է հաղորդակցի արևմտահայերենով։ Ոման գսեն, բայց հայով մեր արևմտահայերեն չի գիտեր։ Ըստ սկզբունքի պետք է սորվի։ Իհարկե մենք, որ միասնական հայերեն, քրական հայերեն գազմավորենք, պետք չլար, բայց մինչև մատ պետք էր, քանի հատ Հայաստանի նահանգական կամ վարչապետ սպիրկացած է և արևմտահայերեն խոսած է, չկա մեկը նման բան, կամ արևմտահայի զավակներ, որ հայրենաթարց են, 30,000-ը ավելի են, Սյուրիալի, Փանանցի, Եգիպտոս և Եվրոպայեն։ Անոնց զավակները ինչու պիտի բարդավորվին արևելահայերեն մինակ սորվելու և ապեղանական ուղղակրություն։ Անցյալի նսեր է, Հայաստանի օրենսդրության և սահմանադրության մեջ կա, որ փոքրամասնություններուն լեզուն պիտի բահվի, եզդիներուն լեզուն կբահվի։ Ինչու արևմտահայ հայերուն լեզուն պիտի չբահվի Հայաստանի մեջ, դպրոցներու մեջ պիտի չուսուցանվի։ Երբ որ ասի գա, լամ ուսումնասիրես, խորապես կտեսնես, որ պետական խտրականություն է։ Որպեսի նման հարցեր չծագին, ուզեցինք միասնական աշխարհապար քրակպան հայերենը ձևավորել, ադե նպատակը, մեկ ազգ, մեկ հայրենիք, մեկ լեզու, մեկ ուղղակրություն, ադ պիտի լահայության հիմքը։ Անցնենք հաջորդ նյութին։ Օդարափանությունը պետք է դուքանվի կամ ոչ։ Այդ պետականորեն հաստատված է սահմանադրության օրենքի մեջ, որ գսե Հայաստանի պետական պաշտոնական լեզուն քրական հայերեն է, պետական պաշտոնական անձը բարդավոր է բահել անաղարտ, լեզվի անաղարտություն, անձը պետական
որ գխախտի հատ օրենքը բադացխանադության պիտի ենթարկվի չի սեր թե ինչ բադացխանադության պիտի ենթարկվի նկատողություն բադիժ դուքանք կորձե հերացվի ոչինչ բան չի սեր բայց ինչպես նախաբեցսի ներգայիս վարչապետը մեջտեղ բերավ որ Հայաստանի թրոշակը եթե փոշի օդը լա գամ քունադը լա ատ անցը գամ գարույցը գամ գազմագերբությունը պիտի դուքանվի այսինքն վարչապետի համար ավելի կարևոր է թրոշակի քույնը քան թե հայերեն լեզվի մաքրությունը գրնակ երևակայել անհասկնալի հիվանդակի մտածելակերպ է գիտեք ինչու որովհետև ազգը գազմող սյուները հետևյալներն են երգիր հայրենիք Հայաստան ժողովուրդ հայ լեզու հայերեն գրոն արաքելական կամ քրիստոնյա մշակույթ ավանդություն ասոնք են ազգը գազմող և բահող սյուները հիմա ինքի գրեզվում կարևորություն չի դար ալ թրոշակի քույնին ոչ միան գցե եթե դուշ քույն են կամ փոշոտ են հիմա քանի միջին եգամուդեն բագաս անցիկ եթե թրոշակ դրած են իրենց դան վրա ցած պիտի առնեն որ չդուքանվին բայց քանի հոգի խորհրդարանի մեջ process sensatsia emotional record Սենատ, չամպիոն, ըսողները բիչի դուքանվին, անդրամապանական է, Հայաստանի պետությունը պետք է հարկե իր օրենքները, այդ օրենքները մեկում մեջ կսե Հայաստանի պետությունը լեզվի հոգածություն պիտի տանի, Ուր է այդ հոգացությունը։ Լեզվի հոգացություն չի տանիր, բայց թրոշակի վրա փոշի բռնելը կամ քույնը դժգունելի մասին ավելի կարևորություն կուտա։ Գրնակ երևակայել ինչ մտածելակերպ է։ Որբեսի ժողովուրդը դուքանվի նախ պետությունը որպես երկրին ժողովրդին ազգին պահպանող պաշտպանող հոգադարող պետք է նախ որոշ քայլեր առնի ադի գսկսի ազգային ժողովեն կամ խորհրդարանին խորհրդարանի մեջ պիտի սկսին մաքուր հայերեն փարաբաշարով հաղորդակցի եւ անոնք որ չեն հաղորդակցի նկատողություն պետք է ստանան ապա դուքանքի ենթարկվի ապա իրենց պետք է դրվի քրքույկը որ ան օդար բարերը որ կկործածվի ազգային ժողովի մեջ անոնք համապատասխան հայերեն սորվին Երբ որ նման գործընթացը լա, որը պետական հոգացություն լեզվի հանդեպ, հաջորդ 6 ամսվա մեջ օդար բարեր չեն գործածեր։ Հաջորդը պիտի լա,
Tıbros nerumek. Usutu çinerun, desçunerun, desuçinerun, bidihans nararvi vor, odar pareri vor, amsagangı korzazen, anons hamajetnere hayeren. Dıvvin, mikani eçimet, yev aşagetneru, paşkıvi. Ye bahançıvi irentme vor, makur hayeren parerov hagortaksin. Hay mançugnu, աղջնակը խելացի են, շուտով գսորվին, բայց ատ ուղություն ու դվող չգա։ Երգրիմը մեծակույն ուղություն դուվողը բիդին լավ վարճաբետը և նահակահը, կամ խորհրդարանի պատգամավորները, և որ իրենք չեն հարկեն, Սահմանադրության լեզվի մասին օրենքը ինչպես կուզեք որ երեխան թբրոցի մեջ հարկե կամ ուսուցիչը հարկե կամ փաստաբանը հարկե կամ ոստիկանը հարկե կամ աղբահավագը հարկե օրինակ դվող չկա լեզվի մաքրության վերաբերյալ Դուք անելը հարցը չլուծել, հարցին լուծումը դվող բիդիլլա, լուծումը գա, բայց պետական օրեն չի կործատրվիր, գար համարվի, վերցուցեք բոլոր բաշտոնյաները, որ բարձր բաշտոնյաները, որ նստած են, ամբյոնեն անդին, կոնքրետ, ռեպորտաժ, ծանգու ունի մոստեղ, լեգենդար, լադիներ են պարը, լեգենդ պարը առած են, առասպելական, հայեր են պարը գարելի չէ կործած են, կսեց սենատ, ձերագու չեն գրնարսել, պարարաններում մեջ կա, ինչու համար գանդեսեն լեզվի մաքրությունը, չիտավորյալ էր չեմ գիտեր, թուք որոշեցեք, անդեսում է, արհամար հանք է, մարդմը իր ասկային լեզուն գարհամար է, մենք գսենք մայրենի լեզուն, մայրն է, որ սորվեց հուծած է նորածինին, Մաքուր պարաբաշար կործած է, որջա որքի դե, ատ մորը բաշտոնը բեդությունը բիտկադար է, թբրոցներու մեջ, ինչու համար մաքուր հայերենով չի հաղորդակցվիր, հերադեցիլի մեջ, շարունակապար գլծենք աս ոդար պարերը, պարլամենտ, պրոսես, Rekord, standart, fiksel, humanitar, humanitar, ladiner empare, homo, mart, humano, humanitar, marta siragan, naitsek inch kegatsik pare, marta siragan, sezon, gsen, yeganak chen eser, Միգրացիա, լադիներ են պարը առած են, վրան ռուսերեն է ձևապոխած են, և ացիկա հիմա մենք Հայաստանի մեջ գործած ենք, փոխակ ասենք կաղթականություն, կոմունիկացիա, նախապես ինչպես ասած եմ, Հայաստանի Հանրապետության 7 նախարարություններուն անունը օդար են, Հիմա որում բիտուկան ես, նախարարություններում, այսինքն բետական մեկ կրբանեն, մյուս կրբանը թնեն, դուկանքը, գամ անցին, խորհրդարանը բիդինստի հստակ օրենսդրությունն է, հայերեն լեզվի վերապերյալ,
իրենք որ գցեն բադացանադություն, վստահեցնեմ, առաջին անգամ որ խախտեն նկատողություն, երկրորդ անգամ դուքանք, երրորդ անգամ բադի չորոնք դամ, բաշտոնանք, խստություն պետք է լեզվի բախպանության համար, հայոց լեզուն անաղարտ պետք է պահե, ամեն պետական բաշտոնյա, նահակա վարչապետը մինչև բարետ կամ զինվորականը, անցնիմ հաջորդ հարցին, ցուցաբաստարներ, ես ուզեցի նոր ձեռնարկումը, որպեսի դպրոցներու մեջ հայ մանչուկն աղջնակը քիդնան իրենց հայերեն լեզվի մակրությունը և ատ լեզվի մակրությամ կրված ոդանավորները, պանաստեղծությունները, կերթվածները, որբեսի գավվին ատ լեզվին կեղեցկությանը, ոջավորման, իմաստին և իրենքալ մակուր հայերեն պարաբաշարով կո, հաղորդացին, որբեսի մակուր հայերեն պարաբաշար կործադեն, մեր բադրաստած պարարաններեն օրինակ միրենց նվիրեցինք։ Հայերենի մեջ հաջախագի կո ոդար, հաջախագի կործացված ոդար պարերու, համարժեքներու հայերեն պարարան։ Ինչու համար, որբեսի հայմանուկը քիտնա, թբրոցեն, որ իր Հայաստանի մեջ կործածած պարաբաշարին մեկ հինգերորդը անհարգի ոդար պարեր են։ Մեջ չգա ադ ոդար պարերը կործածել, որովհետև հայերեն համարժանքները ունինք, բայց պետական օրեն, ատ ոդար, ատ հայերեն հարազատ պարերը չեն կործածվիր, այլասերություն գա բետության մեջը, լեզվի խղաթյուրում գա, որ բետք է պոխվի, ինչպես կնլա, որ թու մարենի լեզում խղաթյուր ես, անհասկնալը է, Հայաստանի մեջ եղող պետական բարձրաստիճան բաշտոնյան ելույթ կունենա հայերեն և կսկսի ոդար պարեր խառնել, որևէ ուրիշ երկիր չեմ տեսացի ես, գրնա մեկ պար կործած են, երկու պար, Հայաստանի մեջն է, որ հայը իր հայրենիքի մեջ այլասերում գրցորվեցն է, հագասկային է ասիգա, հագահայգական է ասիգա, հայրենասիրություն չէ, եվ որպես հարդինք, հայրենասիրություն չէ, հայրենադիրություն չէ, ասկադիրություն չէ, պետք է պոխվի, բետական օրեն պետք է դուքանվի ոդարապանությունը, ավելի շատ, ավելի խիստ, կան թե դժկուն տրոշակը կամ փոշիոտ տրոշակը, որբեսի ասի իրականանա, Հայաստապնապնակ հայը դեր բիդի տարնայի լեզվին, այսինքն բիդի բահանչե բետական բատկան մարմիններեն, որը սկսին մակուր հայերեն պարաբաշորով հաղարտացին։ Ուր որ ըլա, Հերադեսինի մեջ, ըլա Քովաստի մեջ, ըլա բատկամավոր, ըլա վարչապետ, նկատողություն ունեք, բախարագեցեք, խայդարագեցեք,
մինչև որ մաքուր հայերեն պարաբաշերով հաղորդակցին։ Հայերեն լեզուն անաղարտ պիտի բահվի Հայաստանի մեջ։ Եվ ոչ միայն Հայաստանի մեջ, այլ նաև Սփյուռքի մեջ։ Այս խոսքերով գավարտեմ այսօր իմ զեկույցս մինչև հաջորդ անգամ։ Ձեզ սիրո